Երեկայի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը որոշում է ստորագրել, որով հաստատվել են 4 բուհերի հոգաբարձուների խորհրդի կազմերը։ Սակայն ուշագրավ է, որ Երևանի պետական բժշկական համալսարանի հոգաբարձուների խորհրդի կազմում ընդգրկված չէ Վահան Արծրունին, որը հանդիսանում էր հոգաբարձուների խորհրդի նախագահը։ Ինչպես հայտնի է, խորհրդի կազմերն առաջարկվում և հաստատվում են կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության, ինչպես նաև կառավարության կողմից, և Վահան Արծրունին արմլուրատվականի հետ զրույցում բնական համարեց, որ իր կողմից կրթության և առողջապահության ոլորտի հետ կապված վերջին հայտարարություններից հետո չեր ընդգրկվելու այդ կազմում։ Ես քանի որ բժշկական համալսարանի աշխատակից չեմ, բժշկական համալսարանը չէր կարող իր կողմից ինձ առաջադրել, որովհետև գիտեք, առաջին անգամ ես առաջադրվեցի նույն նախարարության կողմից, կրթության նախարարության կողմից, որպես հանրային ներկայացուցիչ։ Հետևաբար այս անգամ էլ, քանի որ հիմնական կարգով է ուրեմն հաստատվում անձնակազմ հոգաբարձուների խորհրդի, ես պարզապես չներկայացվեցի նախարարի կողմից, այսինքն Արայիկ Հարությունյանի կողմից։ Արդյոք դա բացատրում եք վերջին շրջանում ձեր հայտարարություններով, հարցազրույցներով կապված այս կամ այն հարցերի հետ։ Իմ հասարակական առաքելությունը ես ֆունկցիան տեսել եմ միայն նրա մեջ, որ խոսեմ այն խնդիրների շուրջ, որոնք որ ինձ անհանգստացնում են, և քանի որ հայտնվել եմ այդ դիրույթում, բժշկության դիրույթում, որովհետև հոգաբարձուների խորհրդի նախագահ լինելը այն էլ բժշկական համալսարանին նշանակում է այդ խաչմերուկում հայտնվելը։ Եվ բնականաբար ես երբևիցե չէի կարող դրամաճանել իմ բնույթին, և պարզ և շիտակ խոսել եմ այն թեմաների շուրջ, որոնք որ ինձ հետաքրքրել են, ինչպես նաև հրապարակել եմ, հրապարակավ հայտարարել եմ իմ եզրահանգումների մասին։ Եվ բնականաբար, քանի որ այդ եզրահանգումները ոչ մի ահեսներ չունեն առկա կառավարության դիրքորոշումների և քաղաքականության հետ կապված առողջապահության և կրթության հետ, բնականաբար, այսինքն ինձ համար շատ սպասել էր նման, այսպես ասած, չակերտյալ դասավորումը։ Նկատենք, որ Վահան Արծրունին վերջին շրջանում հաճախ էր հանդես գալիս հրապարակային ելույթներով այս կամ այն հարցի շուրջ։ Նա վերջերս նախաձեռնել էր նաև բնիկ երևանցի ֆլեշ մոբը, ինչպես նաև քննադատաբար էր հանդես գալիս կառավարության գործունեության շուրջ բազմաթիվ այլ հարցերում, և փաստացի հենց դա է Արծրունին համարում հոգաբարձուների խորհրդում չընդգրկվելու պատճառը։ Միևնույն ժամանակ նկատենք, որ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարան հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի կազմից էլ դուրս է մնացել Յուքոմ ընկերության նախկին տնօրեն Հարիկ Եսայանը։ Մեկ ուշագրավ հանգամանք ևս. Չնայած կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունում կրթության բլոկը համակարգում է փոխնախարար Գրիշա Թամրազյանը, սակայն նրա անունը ընդգրկված չէ որևէ բուհի հոգաբարձուների խորհրդի կազմում։ Օրինակ, Երևանի պետական համալսարանի հոգաբարձուների խորհրդի անդամ է առաջարկվել փոխնախարար Ջաննա Անդրեասյանը, իսկ ազգային պոլիտեխնիկական համալսարանի դեպքում էլ մեկ այլ փոխնախարար Արթուր Մարտիրոսյանը, սակայն ոլորտը համակարգող փոխնախարարի անունը այդպես էլ ոչ մի տեղ չհանդիպեցինք։ Հավելենք, որ բուհերի հոգաբարձուների խորհրդի այս կազմը գործելու է 2 ամիս։